Շնորհակալեմ։ Պարոն Մինասյան, ձեր ընդունած, ինչպես դուք ասիք, թերի օրենքը, երբ իմ քայլը խմբակցությունն էր դեռ, համազաս պատգամավոր ունեինք մեր գործընկերը, Հանելյանը մեր գործընկեր, ես իրեն ընկերական եմ, դրա անունով դիմեցի, ինքը մեծ փաթեթ էր բերել, ձեր ասած թերի օրենքները, այդ թվում ես հանրաքվեի մասով, ահագին փոխեցինք։ Այդ չի հարցը։ Ես որևէ կերպ չեմ սահմանափակում քաղաքացիների նախաձեռնության։ Ես այլ բան եմ ասում։ 50,000-ը մեծ հաշվում են անցողիկ շեմն, հա, որով խմբակցությունները, կուսակցությունները մտնում են խորհրդարան։ Ինչու պատիվ ունեմ, ինչ եմ ասում, որովհետև պատիվ ունեմ, այդ անցողիկ շեմն է չի հաղթահարել։ Ես Հայաստան Դաշինքին եմ դիմում։ Ինչպես պարոն Սեմենյանը մի անգամ շատ ճիշտ ասեց, այն բոնուսով, որ երկու հատ բան է սառնում, երրորդին նվեր են տալիս, այդպես է ստացվել։ Ձեզ եմ դիմում, որովհետև դուք այդ 50,000-ից կոնե 4 անգամ ավել ձեն եք ստացել, ասում, ի՞նչն է ձեզ խանգարում, այդ նախաձեռնությունը բերեք, եկեք մի հատ էլ այն մյուս օրենքները մտածեք փոխելու։ Ես դրա մասին այստեղ կամ դուք իրենց չեք վստահում, կամ իրենք ձեզ չեն վստահում, որովհետև նախաձեռնությունը, եթե լավ բան է, բերեք։ Բերեք անցկացրեք, եւ եւս մեկ բան, այդ համայնքները, որ նշեցիք, ես հիշում եմ ընտրություններից առաջ, մի sense համայնքապետերի անունները էի հրապարակում, ասում եք դեմ են այս դավաճան իշխանությունները, այդ համայնքները տեղ տվել են ստորագրությունների համար, ուր են այդ ձեր Սյունիքի համայնքապետերը, կամ այն համայնքապետերը, որոնք ասում եք այս նրանք մեր տեղ տվել են ստորագրության, թե մենակ տենց ասենք հեշտ է տենց համայնքներ հրապարակը, թո իրանք տեղ տան, բաթող ձեր բազմը հազարանոց քաղաքացիներն են, ես այլ բան եմ ասում, եթե կա այդ 50,000 քաղաքացին, ինչ է այդ 50,000 քաղաքացին ասում գնա նոտարում 5,000 դրամ է ստորագրության փոխտու, է 50,000-ից կեսին հավաքեք բերեք էստեղ, ասեք պարոն Մինասյանն էլ ձեր ներկայացուցիչն է, ներկայացնում ես նախագիծը, այդ անդամը ասաց ես, իսկ թե օրենքները թերի է, եկեք էլի փոխենք, բայց նույնիսկ եմ ասում մեծ փաթեթով փոխենք, շնորհակալություն։